Հնդկաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Յուրի Բաբախանյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ դեսպանը հայտարարագրել է միասնյա սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելի տուն Երևանի ավան վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2010 թվականի արտադրության Hyundai ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ դեսպանը հայտարարագրել է 1,965,369 դրամ և 25,666 դոլար աշխատավարձ արտաքին գործերի նախարարությունից։ 2021-ի տարեվերջում նրա կանխիկ միջոցները կազմել է 5,000 դոլար։ Դեսպանի կինը Գեղանուշ Խանոյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 1,827,920 դրամ աշխատավարձ վերադարձի և վերաինտեգրման եվրոպական ցանցի ծրագրից։ 2021-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 100,000 դրամ։ Դեսպանի հետ համատեղ բնակվող Աննա Բաբախանյանը հայտարարագրել է միայն 89,708 դրամ աշխատավարձ United Travel ընկերությունից։